Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցներին ընդունելու եւ աջակցելու հարցում համայնքների կարողությունները մեծացնելու նպատակով ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը 2024-ին սկսեց դիմակայություն ի սկզբանե նախագիծը, որի նպատակն էր ապահովել բոլոր կողմերի մասնակցությունը համայնքային որոշումների կայացմանը եւ աջակցել կայուն ենթակառուցվածքների զարգացմանը։ Այս նախագծով մենք կարողացանք աջակցել կանանց հզորացմանը, ջրի հասանելիության ապահովմանը եւ վերականգնվող էներգետիկայի զարգացմանը, օգնելով որ տեղական համայնքների բնակիչներն ունենան ավելի լավ կյանք։ Ուրախ ենք այսօր ամփոփել այս աշխատանքի արդյունքները եւ տեսնել, որ դրանք արդեն շոշափելի փոփոխություն են բերել մի քանի մարզերի 100 հազարավոր մարդկանց համար։ Ծրագիրը ֆինանսավորել է Սերբիայի Հանրապետության կառավարությունը, իրականացվել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ։ Ծրագրով Մասիս, Վաղաշապատ, Իջևան եւ Փամբակ համայնքներում ստեղծվել են բազմաֆունկցիոնալ հանրային տարածքներ։ Արենիում բարելավել է համայնքային մշակութային ծառայությունների հասանելիությունը, իսկ Տավուշի ու Լոռու մի շարք բնակավայրերում զարգացվել են ոռոգման եւ արևային էներգետիկայի ենթակառուցվածքները։ Մենք որոշեցինք շեշտը դնել տարբեր ոլորտներում, հատկապես կանանց հնարավորությունների ընդլայնման վրա։ Այս ծրագրերի մեծ մասն ուղղված էր կանանց եւ երեխաներին, ներառական հանրային ու մշակութային տարածքների ստեղծմանը, էներգետիկ լուծումների ներդրմանը, ջրհեղեղների կանխարգելմանը եւ մի շարք այլ կարեւոր ուղղությունների։ Այս ամենը եւս մեկ անգամ վկայում է այն համերաշխության մասին, որը Սերբիան եւ Հայաստանը բարձր են գնահատել երկար տարիներ։ Հենց այդ համագործակցության տրամաբանությամբ իմ կառավարությունը որոշեց տրամադրել 1 միլիոն եվրո, որի շնորհիվ իրականացվել է 35 նախագիծ։ Ծրագրով մեծ տեղ է տրվել համատեղ նախագծման մասնակցային ձևաչափին։ Տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները, կանայք, երիտասարդները, փախստականներն ու համայնքի այլ անդամները միասին առանձնացրել են առաջնահերթ խնդիրներն ու մշակել համայնքի կարիքներին համապատասխան լուծումներ։ Ֆինանսավորումը եւ ծրագրերը նպաստել են համայնքներում ենթակառուցվածքների ստեղծման, մասնակցային բյուջետավորման, մասնակցային պլանավորման, կարողությունների մեծացմանը եւ շատ կարեւոր է ծրագրի մասնակցային բաղադրիչը, քանի որ բնակիչները, տեղահանված անձիկ, կանայք, երիտասարդները հնարավորություն են ունեցել մասնակցելու ծրագրերի ընտրությանը, իրենք որոշելու իրենց համայնքներում ինչ ծրագրեր պետք է իրականացվեն եւ դրանք հաջողությամբ իրականացվել են հենց իրենց մասնակցությամբ, այսինքն իրենք տեսել են իրենց իսկ որոշած ծրագրերի արդյունքները։ Այս գործողությունները նպաստել են համայնքների դիմակայության բարձրացմանը, սոցիալական համախմբվածության ամրապնդմանը եւ փախստականների ու հյուրընկալող բնակչության համար առավել ներառական ու կայուն զարգացման հնարավորությունների ստեղծմանը։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, լուրեր։